Ես Չիվան Միքայելյանի Մարինա, որը մի 37 օր առաջ Արարատի մարզում թարի ենթարկվեց և մինչև այժմ ոչ մի քննչական մարմինները ոչ մի աշխատանք չեն տարել այդում։ Խոսքով դժգոհ եմ քննչական մարմինների աշխատանքից, դժգոհ եմ մեղավորից, մեղավորի անտարբերությունից եմ վիրավորված, որ մինչև հիմա ներողություն նույնիսկ չի խնդրել խոսքերով, ոչ մեզանից, ոչ իմ տղայիցս։ Նրա անտարբերությունն ավելի շատ ցավ պատճառում։ Ջղայնացած եմ քննիչից, որին զանգելով հեռախոսներից չի պատասխանում, հեռախոսը համարից գցել է սրտցուցակ։ Իրենց աշխատանքից եմ շատ դժգոհ, իրենց անտարբերությունից։ Մատների արանքով են նայում այս աշխատանքորդին։ Իմ տղաս 22 տարեկան էր։ Կյանքով լի տղա էր, որն ապրել կուզեր։ Բայց վարորդի Ցերկովին տղաս մի րոպեում կորցրեցի տղայիս ու հիմա շատ դժգոհ եմ, շատ վիրավորված եմ վարորդից առաջի հերթին, որ ոչ մի ձևի չփորձես մոտենալ մեզանից ներողություն խնդրել, ընդհակառակը իրան շատ լավ է զգում, սայթերում է, հատնակլասնիկում խաղեր է խաղում, նկարներ է թարմացնում։ Մի բան էլ ծնողը մեր տուն գալով ավելի վատ խոսքերով փորձանքեր եղել է իր տղեն նստելով, պատիժը կրելով, իմ տղաս հետ չի գա, այդ արդայդությունները մեր տան մեջ արտահայտվում, որն ավելի մեզ ջղայնացրեց։ Խոսքով ես ուզում եմ ինքը պատասխան տալ, որ ես չեմ ընդհանրապես շահագրգռված չեմ իրան բողոքելու, իր պատիժը ինչ-որ միտեղ ավելի բարձրացնելու, բայց կուզեմ, որ այս ամեն ինչին քննչական մարմինը շատ լուրջ վերաբերվի։ Իմ տղես ջահել էր։ Իմ տղես շատ լավ մարդ էր, ես գիտեմ, որ հաստատ ինքը չէր ուզենա այս ամեն ինչը, նույնիսկ ես հիմա այստեղ խոսալով, ես գիտեմ, որ իմ տղայիս այս ամեն ինչը դուր չէր գա։ Իմ տղես շատ լավ մարդ էր, բայց թե հասարակ մարդկային վերաբերմունքը այս դեպքում շատ մեծ բան էր, որ վարորդի կողմից շատ մեծ բան էր, այս կողմ մեզ հետ նույնիսկ մեր դուռը բացել մեզանից հասարակ ներողություն խնդրելը, որն որ մինչև հիմա ինքը չի արել։ Իսկ քննչական մարմինները ընդհանրապես մոռացել են երևի այս ամեն ինչի մասին։